Բաղրամյան Քոչարյան, ինչ ակնկալիքներ պետք է ունենալ ընդհանրապես արտգործնախարարությունից եւ ինչ եք սպասում, ինչ կանեն։ Ոչ մի բան, արտգործնախարարությունը այսօր ապացուցեց, որ գտնվում է պրոթուրքական գողացում եւ իհարկե Նիկոլ Փաշինյանը մոտ ապագայում հրաժարականն են տալու եւ ազատել են այս շենքը իրենց ներկայությունից, որտեղ այսօր նրա բարձրաստիճան Փաշինյաններից որևէ մեկը չարտասանեց, որ Արցախը երբեք չի լինի Ադրբեջանի կազմում եւ ես այդպեսի դածորդ քչի։ Ախենում են արտահայտիկը։ Կամ վախենում են, կամ այդպես են մտածում։ Երկու պարագայում են մեզ վախկոտ դավաճան դիպլոմատներ պետք չէ։ Իրանք դիվանագետից դառնեն դիպլոմատ, բայց ոչ դիպլոմատի իմաստով, այլ ճամպրուկի իմաստով։